Եթե ես ջուր ունենամ, չէ, բոլոր ծառերը կվերացնեմ, մալինա կգծեմ, համ ինձ իմ ընտանիքի մա լավ կլի, համ հարևանից մա, համ էլ մեկին կարողա օգնեմ, բայց որ ջուր չունեմ, դեթե ջուր ջուրը չլիշ կլի, ուժելի մեր գյուղը 1000 տնտես չուն ունի, իսկա դեպուտատներ կան, գոնե չեն գեղացի, մի հատ հոգին մտնեն, տենուն ինչն ա պակաս, մեր գյուղացիք սաղ տարին գնում են Ռուսաստան. Ես ինչ քաթուժվում։ Ինչ քաթուժում։ 2 կոպեկ բերում, զորով ուտում են, ետ գնում։ Էտա չեմ ասում, որ ոչի բան չկա, որ գեղացին։ Մի կարի ֆաբրիկա կամ մի որևէ չի բան։ Որ մարդիկ աշխատեն։ Մեր պետ չուն ինչ ա մտածում։ 1000 տնտես չուն է։ Դա 100-ը չի կամ 10-ը չի։ Գոնե երիտասարդները կտրվում են, հողից բավական կտրվում են։ Երեք Բայց որ ջուրն էլ մի բան կանի։ Դեպի գյուղից գնում, ասա գնա աշխատանքի։ Մտողնով է մնում։ Բայց չանեն, ու իրաց ընտանիքը չպետք է կտորեն սովան։ Ահա։ Էլ այս այ խանութ բաննի են գալիս են այս ստեից դիսյան ու սրանք են պետության պահող։ Հա։ Իրան չի։ Ուրիշ ոչ մի։ Իրեք տղա ունեմ երկուսը, դուս եկած, այն մինն աստի, այն մինն էլ։ Ինչ աշխատավարձ աստանում 40000 40000 դրամ փող աստանում 26000 թոշակեր ես եմ ստանում դերից մի բան էլա լրի փոշտում տալիս եմ դուրս գալի գազի փող լեսնի փող ջրի փող հեղախոս տալիս եմ դուրս գալի մենակ էս դուզ մալի թող կառավարությունն իմանա որ մեղք են որ գոնե ջուրը բնական կան ոպատանն էլ ինքը պետք ունենա որ ան այդ մարդը ինչքան է ձեր բյուջեն տեղակ է դուք էլ չգիտեք ինչքան այլ դուք ոչ մեկը չգիտեք ինչքան ա եղել միջև հիմա ձեր բյուջեն չէ ռոկման ջուրը մենակ գովացի ռոկման ջուրը ջուր ունենա գոնե իրա գոնե իրա բաղճումը մի հատ սխտոր մի հատ վարում մի հատ ճանապարհը ցանողը ցանում Բերի, բերի, մի թաղեն ունեն, բայց բերի քեւը, դեքեւը։ Ձեր այսինքն որը թաղնավոր չունեք։ Հա։ Գյուղի ներքևի թաղամասը։ Գյուղի ներքևի թաղայում ես մի քանի տուն ունի էլի։ Խոզ եմ պահում։ Խոզ։ Էլի միացրուտ։ Սալքելեն 2500 դրամ։ Իսկ իրանք 3200-ով ծախում են։ Դարև տուրա, դե դու դրա հետ։ Ինչ արել տուրա։ Ես ուզում եմ ինքը հոտը տալ մի։ Տեր չկա, տեր չկա։ Ինչ չկա։ Era bazarone bolornel. Aio. Ter chica ora se nura quarta draca, ora cu ce tsatsa. Inch gines denu. Petu sa Yerevan el el sa. Petu tune khichi mi hat ban denu men avach vapes en boyne. Inch tay khfetsin bolornel, es petutyan hma, en inch tay khfetsin. Ya. Pa. Du des go es es petutyuni? Shat. Vo etev rav tay khfetsin. Okay, ei lav tregkha. Ov karvets? Amontene ban. Ov pakhan, pakhan. Bats karvo karvets. Mer gyugi tsel. Ekan mer yes der pakhan u. Ba. Arachi. Mer gyugi tsel. Ha, shat tem tamen, bats en chen petke. Ki Petrosyan andan kem yer gyugi gyugi. Che arachin na. Arachi yotut rayonis na arachi. Alas ait kan zovatsni kan vori intanikin en normal. Չսկի բան գիտե։ Մի բան անու։ Տեղն էլ չի։ Ես պետքան մա տղեկի կրվեց հիմա կզած են տղեկ հապս։ Որքյո։ Ոչ շլակո բերեն դնդա դիմաց։ Որքյո։ Որքի շլակես դերես։ Մեր յուղում ի՞նչ։ Ամենակա յուղը։ Ամեն ռայոնում ամենակա յուղը մեր յուղը։ Ոչ մեկի կողմից հաշվի չառնված յուղ։ Այո։